Շատ տգեղ ակցիա է, քաղաքը գազանանոց չի։ Մենք դատապարտում ենք, որովհետև գեղեցիկ Երևանը մեր կարևոր սկզբունքներից մեկն է և զարմանում եմ, որ մեր քաղաքակիրթ խոսքին հակառակ կողմը պատասխանում է քաղաքի կենտրոն կենդանիներ բերելով։ Իրենք ասում են մենք չենք։ Բացարձակ մենք կապ չունենք, քանի որ Երրորդ ուժը։ Քանի որ կրում են իրենց տարբերանշանները, ես հակված եմ կարծելու, որ հենց այս իրենք են կազմակերպել, նպատակ ունենալով սադրել իրավիճակը։ Բայց ինչու պետք է այդպիսի Ես չգիտեմ։ Գլխարկները կենդանիներին հագցնել, իրենք էլ են կրում այդ գլխարկները։ Ես չգիտեմ, ամենայն հավանականությամբ իրենք եկել են կենդանական այն նշաններով, որ բնորոշում է իրենց։ Այսինքն ամեն կերպ հերքում եք, որ որևէ Ընդհանրապես մենք Փակ շուկայի վերակառուցման կողմնակիցները որևէ կապ չունենք այս այլանդակության հետ։ Ունեմ 1500 գլուխ, բայց ամեն օր իրենց ակցիայի ժամին գալ այստեղ ամբողջ շարժումով։ Ես արդեն մի անգամ ասեցի, ստացվում է ես պիտի Մետելիցա սրճարանի գովազդ անող աշխատեմ, բայց ես այդ անհրաժեշտությունը չունեմ։ Մետելիցա սրճարանը Երևանի իմ ամենասիրած սրճարաններից մեկն է, Բոլոր ձեր ընկերների Բայց ես Իմ ընկերներիս հետ ստեղ սրճարան ենք եկել, սուրճ ենք խմում։ Դեղինները պայքարողներն են, հա, բոլորը։ Հա, բոլորը պայքարողներ են և այծերի հետ։ 4 ոտանի և 2 ոտանի դեղիններ։ ԵՒ այս առումով ես ուզում եմ ասեմ, որ որ սրճարան ուզեմ կգնամ, որտեղ ուզեմ սուրճ կխմեմ։